Ամենից լավ լուծի դեղը դա լևոմիցետինն է։ Այսպես է ասում դեղատուն մտած յուրաքանչյուր երրորդ մարդ։ Այս երևույթը ոչ թե սխալ կամ ճիշտ է, այս երևույթը կատաստրոֆա է, որը տիրում է Հայաստանում։ Լևոմիցետինը իրականում հակաբակտերիալ դեղ է եւ իր միջին կուրսը բուժման 7-ից 10 օրն է։ Պատկերացրեք, դուք ոնց եք ջախջախում ձեր օրգանիզմը՝ ընդունելով ընդամենը մեկ օր լևոմիցետին։ Սկսենք այնտեղից, որ լևոմիցետինը շատ ցածր սերնդի դեղ է համարվում եւ շատ զարգացած երկրներում այն օգտագործվում է միայն այն դեպքում, երբ որ նոր սերնդի ավելի անվտանգ դեղերը ընդհանրապես մարդուն չեն օգնում կամ չեն կարելի։ Իսկ ինչ ռիսկեր ունի մեկ օրով լևոմիցետին օգտագործել։ Աղիքային միկրոֆլորայի քայքայում, ուղղակի ջախջախում, ընտելացում, դիմադրողականության առաջացում։ Հետո ամենալավ, ավելի բարձր սերնդի հակաբիոտիկները, եթե ձեզ անհրաժեշտ լինեն, ուղղակի չեն օգնի։ Ապլաստիկ անեմիա, որը մահացու ռիսկ ունի, շատ ծանր ալերգիկ ռեակցիաներ եւ մի շարք այլ վատ հետևանքներ ձեր օրգանիզմի վրա։ Հիշեք անպայման, սովորական լուծի ժամանակ երբեք մի օգտագործեք լևոմիցետին։ Ուղարկեք այս հոլովակը ձեր ընկերներին, ովքեր օգտագործում են անընդհատ լևոմիցետին, որպեսզի իրենք հասկանան, թե ինչ են անում իրենց օրգանիզմի հետ։